Թումանյան խոշորացված համայնքի բնակավայրերի միջև շուտով տրանսպորտային կապ կստեղծվի։ Գյուղերում արդեն սկսել են կանգառներ կառուցել։ Կանգառների կառուցումն ինքնանպատակ չէ։ Կառուցումից հետո համայնքի գյուղերն իրար կապող տրանսպորտային երթուղի կգործի։ Միջհամայնքային տրանսպորտը կնպաստի ոչ միայն գյուղացիների միջև կապ ստեղծելուն, այլ նաև բնամթերքի ու մսամթերքի իրացմանը։ Հենց այդ նպատակով էլ այս տարի Թումանյանում կանգառ շուկա է կառուցվելու միջպետական ճանապարհի հարևանությամբ, որպեսզի գյուղացիները հենց տեղում ու հարմար գնով կարողանան իրացնել իրենց գյուղմթերքը։ Այդ ժամանակ արդեն միջհամայնքային տրանսպորտ պետք է աշխատի, այդ պարտադիր է։ Հենց ծրագիրը ի սկզբան այդ դրված էր, որ ժողովրդը պրոբլեմ չունենա ստեղ գալու համար։ Այդ չէ, այդ խնդիրը կլուծվի։ Կանգառները հենց որ ավարտեն, արդեն մենք տեխնիկան կստանանք։ Տեխնիկայի մրցույթը հայտարարված է նախորդ տարվա։ Նախատեսված է նաև Թումանյանում կանգառ շուկա։ Դա այս տարվա մեջ կկառուցեն, այսինքն գյուղմթերքները, գյուղացիները բերելու են մեծ կանգառը, կառուցվում։ Իրանց գյուղմթերքները իրացնեն հենց ստեղ Թումանյանից։ Այսինքն հեշտացնում են նրանց ճանապարհը, կարճացնում են Վանաձոր, Ալավերդի, Երևան չտանելու համար ստեղ շուկային կառուցում, ինձ թվում է, որ կող կլեն գյուղացիները։ Կանգառների կառուցումն ու դրանց հարևանության պահպանմանների տեղադրումն իրականացնում է Այպոշին սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը, ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության ծրագրով։ Բացի այդ գործակալության միջոցներով համայնքում նաև ավտոկայանատեղի է կառուցվում։ Մարծ գյուղի տարածքում, քանի որ Մարծը համայնքի կենտրոնական հատվածն է։ Ավտոկայանատեղի շինարարական աշխատանքները մեկնարկել են նախորդ տարվա օգոստոսին։ Աշխատանքների առաջին փուլն ավարտվել է, կառուցվել է ավտոկայանատեղին, միացվել է լուսավորությունը, կատարվել են տարածքի հարթեցման աշխատանքներ։ Առաջին փուլի համար ԱՄՆ միջազգային զարգացման գործակալությունը տրամադրել է 17 միլիոն դրամ։ Այս տարի մեկնարկել է շինարարության երկրորդ փուլը, որի համար տրամադրվել է ևս 9 միլիոն դրամ։ Պահակակետ է նախատեսված, ցանկապատ լրիվ իրեն դարպասով վարոտով ճանապարհը, որ միանա բետոնե եզրակարերով, այսօր կոնկրետ անում ենք ցանկապատը։ Երևի մի 10 օրից կվերջացնենք, կստենք պահակակետի հարթարման, հարդարման աշխատանքներին։ Եթե եղանակային պայմանները բարենպաստ լինեն, ավտոկայանատեղի կառուցումը կավարտվի մարտի կեսին։ Աշխատանքների ընթացքին տեղում հետևում են ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության ներկայացուցիչները։ Էմմա Պետրոսյան, Արման Տիտանյան, Լուրեր։